Ի դեպ, այդ պլանում շատ, մյուս պլանում էին արդեն շատ լավ շարադրված։ Հոսանքի լարերը կտրել, ավտոբուսները վառել, եկել ավտոբուսներից եք խոսում։ Այդ ավտոբուսները դուք պետք է վառեիք, դուք ինչ գործ ունեք այդ ավտոբուսների ներսում, տուգանում են, չեն տուգանում, ինչ են անում։ Դուք այդ մարդկանց պետք է վառեիք ախր։ Եկել է տուգանքի մատերիալ եք սարքում, մարդկանց խորովածացու էին սարքում, ասենք, եկել է ասում է բան եք սարքում, մարդկանց տուգանքի մատերիալ։ Ի դեպ, մի հետաքրքիր փաստ, սիրելի քաղաքացիներ, ըստ պարոն Մամիջանյանի իշխանությանը, ընդդիմությանը չպատկանող եւ իմ ձեռամբ գրված պլանի հակաճգնաժամային գլխի երրորդ ենթակետի շրջանակներում, որտեղ գրված է. ինչ անել, եթե ձերբակալվի առանցքային դերակատարներից մեկը։ Կետ համար 1. Միանգամից վերաուղղել ակտիվ ուժերը դեպի եվրոպական եւ ռուսական խորհրդարաններ։ Այսօր Իշխան Սաղաթելյանը գնացել է Բրյուսել հանդիպումներ ունենալու եվրոպական խորհրդարաններում։ Ձեզ չպատկանող պլանի հակաճգնաժամային գլխի երրորդ ենթակետի շրջանակներում։